Շատ ուրախ եմ, որ մենք հանդիպեցինք։ Այսօր մենք ձեզ հրավիրել ենք անկեղծ զրույցի։ Հիմա նախ ես կխոսեմ, իսկ հետո նաև ձեզ խոսելու հնարավորություն կտամ, լավ։ Այսօր ուզում եմ խոսել մասնագիտությունների մասին։ Ինչպես գիտեք, գոյություն ունեն ամենատարբեր մասնագիտություններ։ Օրինակ, բժիշկ, մանկաբարձ, հողագործ, և այսպես կարող են անընդհատ թվարկել։ Եվ մարդիկ, ըստ իրենց նախասիրությունների, իրենց համար մասնագիտություն են ընտրում։ Մեկը ուզում է դառնալ բժիշկ, մեկը հաշվապահ, մեկը անասնաբույժ, և այլն։ Բայց կա նաև ևս մեկ մասնագիտություն, որն այսօր քչերն են ընտրում, և դա դերասանի մասնագիտությունն է։ Այո, քիչ, բայց միշտ էլ գտնվում են մարդիկ, ովքեր ամենավին ընտրում են այս մասնագիտությունը։ Իսկ գիտեք, թե ինչու են քչերն ընտրում այս մասնագիտությունը։ Որովհետև այն առայժմ մեզ մոտ շատ ցածր է բացատրվում։ Ցավում եմ, բայց դա այդպես է։ Եվ հետո այս մասնագիտությունն ընտրում են համարձակ մարդիկ։ Եվ ահա, բոլորովին վերջերս, Արմավիրի մշակույթի տան կամարների տակ հավաքվեցին մի խումբ համարձակ երիտասարդներ և որոշեցին. Վերջ, մենք պետք է ընտրենք դերասանի մասնագիտությունը և շարունակելու ենք մեր մեծերի թողած ավանդույթները։ Ի դեպ ասեմ, որ Արմավիրը հարուստ է թատերական ավանդույթներով։ Եվ մենք, երիտասարդներս, այսօր որոշել ենք մի քանի փոքրիկ պիեսների միջոցով ձեզ ներկայացնել իրադարձություններ, որոնք կատարվում են մեր շրջապատում, մեր կողքին։ Որպես գաղտնիք ասեմ, որ եթե ուշադիր հետևենք բերում կատարվող գործողություններին, շատ հեշտությամբ կարող ենք գտնել ինքներս մեզ։ Եթե դա մենք չենք, ապա դա մեր բարեկամն է, մեր հարևանը, մեր կողքին ապրող ծանոթն ու մտերիմը։ Դե լավ, երկար խոսելու փոխարեն, ավելի լավ է բեմը տրամադրեմ նրանց, ովքեր այնուամենայնիվ ընտրեցին դերասանի մասնագիտությունը։ Ահա նրանք, խնդրեմ։
Andranik! Andranik! Uş! Alo! Giresem! Madalina! Gitti, aşkadan gitse bu sanırım ha? Ah seni aşkadan gitse bu. De, ince patlayı. Çelini de boru ve mekke binaseli yediz kalıgın tüm vera tatma, he? Çe, ay takarak anducam. Ay sinkın, inç besleyin takarakı. Makta, sarani seni takarak gelini. De yere mi gelini vur linume. Mura kılıç ıstıgayık, kılıç kolyek vurduğayık heru. Çe. Mura kılıç ıstıgayık, kılıç kolyek vurduğayık henu. Çe. Ha, heru, vay. Heru, çiğdu peyzanın, ne gelin ıstıgayık et. Çiğ kalıfla da et. Çe, yesin ana yemek çe mi man? Sen hiç bağır. Rasiş, ziyelim makta. Ya, mekte. Magdalena. Yer bağımızlanır mıyım? Asma işte. Var be. Boş bak çöre. İskima. İskima bazı mı bu? Çoğuzluğa iyi kına mu? Orak var, borti elimiz. Makta. İki şarkı. Hayır, hiç hanem. İrek en azı. Բայց ոչ թե մորա քրոջ դղայի գնոջ քորեղ բոր դղայի քերու չէ դա անհետություն է այլ հարազատ մորա քրոջ դղայի հարազատ քորեղ բոր աղջիկն ու պեսան ինչ ես ասում չեի կարծում թե այդքան մոտ ազգականներ են մակթավ ուշ եւ էլ ինչ ուզում քո ազգականները ասա անուշ ջան էլ ինչ İn tan zincaraniz. Kov kov ki zanetsin. Hanem, hanem. Çaşa sen yakin zanetsin. Vahdi ki zanetsin. Çişlesin, hanem. Yekeli mi maysa aşka da sen yakın. İn çe. Uzun ve kaç tehi sen hanem, ha? Vaj! Raveli! Yeri bu amış gibi bana. Ha? Yeri hanere hamatlanan çe tuğbe. E torun tuğbe. Hayır, in çoğu imaj mi? İnşu piti amen dali amranı yesin ayız aşkata sen yakın kırım, he? Ya, yerekhaneli yerkena ulen inşu engaliz, makta! Vok! Ay mar, tu hem nirin yerekhaneli ne aldı çok ne? Çok? Yuranoz gina! Ha, ben yuranoz derim, ey kançum en! Esti hametek, esti hametek! Makta, yes kançum en ha? Çepe, yesem kançum! Ահիմա դրանք որտեղ պետք է գնան, հա? Այ, այս հարցն է, դա է։ Դրա համար
Եկերը որ քննարկենք։ Ասում եմ գուցե քո աշխատասի։ Ինչ? Այստեղ ձեր եք անում, հա? Չէ, չէ, դա արդեն անխոսություն կլինի։ Ասում եմ գուցե պարզապես քեզ հետ այստեղ ապեն, հա? Տանը սեղանի տակ էլ դեր չկա, մեր Գիրակոսի աղջիկը կեսրարի ընկերոջ։ Այստեղ? Այն չկա։ Մաղթավ, այստեղ որտեղ պետք է քնեմ, ես գրասեղան վրա քնեմ, ինչ է։ Վայ, ինչու գրասեղանի, ինչու է զավեշտի վերացում, ես արդեն ամեն ինչ մտածել եմ, դրանք հաշվապահության սինակավազեն, առավոտը ձերոմ գա, մերը կգնան, հահա կգնան։ Ոչ թե ձերոմ կգնան, այդ ինձ աշխատանքից կհանեն կպացնեն։ Լսի, իսկ ու այդ մորաքրոջ տղայի խնամու ոչ է, պատրաստվել է քննություններին, հա? Որ պատրաստված լինել, ինչու պիտի մեր տուկա, ասում են քո անունը տալով է եկել, ասում եմ գուցե նորից ինա սիրոս իջնի ձանքը հարեք, որ ամի, ինչ Մինը, պատրաստու ինձ չունես, քո ազգականներից արդեն 17 հոգու համար զանգել եմ։ 17, հա, 17, հա, 17, հա, որտեղ 17 է, այնտեղ 18 է։ Հա, հետո 19 ու 20, 20 ու 21, 22 ու 23, չէ՞։ Այդ խեղջ մինարդիրոսիչը հենց իմ ձայնը լսում է, իմ ձայնը կտրում է։ Երեք գիտեք ինչ ասաց, տես, ասում է։ Լսի, ուսկ լավ չի լինի կնոջդ գյուղում մեր ինստիտուտի մի ֆիլիալ բացենք, հա՞։ Այդ ուղեն ինչ լավ ասում։ Վերջացու։ Իսկ դու ինչու ես ասում, որ իմ բարեկամներն են։ Մաղթաղ ինչ անեմ, ասեմ իմ բարեկամներն են, հա՞։ Հա՞, էդ իմ բարեկամները քո բարեկամները չեն, հա՞։ Կրակն են տանք։ Էդ որ իրան ուղարկած կրակը, մածունը, լոբին, սուջուխտու ծիծը կուտում են, լավ է։ Գիտես իմ այդ մորաքրոջ տղայի կնոջ ամուսնու ոպշեմը, քանի դիրանոց բուդ է բերել։ Ուտի գիտե գոնե գիտես անդի։
Բայց հա բարի հիս մինաց յոսիշ անդրանիկն է օ օ ապե մինաց մինաց յո մին այնա պիեսին դես ինչ եմ ասում չէ ընդհակառակ եմ ասում կնոջ ընդհակառակ եմ ասում գրիչ քննական քրտիկի համար 221 հենց ներս մտածը կտրես յոսիշ ջան Հենց առաջին քննությունից, այն մյուսների հետ շխնա ես անկած, ստուգիր համարները, 320, 421, 300, ահա, հա, բոլորը հիշում ես, ուրեմն կտիր, Տիրոսիս ջան, հենց ներս կմտնենք կտիր, ներս էլ չմտնենք կտիր, շատ եմ խնդրում, ես քո լավությունը մինչև կանգնեցնեմ շիշելու եմ, շնորհակալ եմ, Տիրոսիս ջան, հաջողություն, հաջողություն. Վարը, չէ, երեք օրից ես իմ անկողնում կքնեմ։ Վարը! Քեզ ի՞նչ է պատահել, Վարիկ ջան։
Ուրիշանոնը քեզ տանը բռնել չէր լինում, տղամա թե տանը կնստի, դուրս արի, թարմացիր. Չեմ ուզում, ման, հիմա զբաղված եմ. Հետը կրքիր է, թե հետ ինչով է զբաղված. Ինձ է օգնում, այրիկ. Ինչ է անում? Ինձ է օգնում. Ինչ չենք տեսել, տեսանք, ինչ չենք լսել, լսեցինք. Քեզ ինչ է պատահել, Աշոտ ջան? 25 տարի պահեցի մեծացի քեզ, չտեսա, որ մի անգամ օգնես ինձ. Արթուգանը ի՞նչ տղամարդու գործ է, ամոթ է, ամոթ. Հիմա հավասարություն է, մամ, կին, տղամարդ, տարբերություն չկա. 4 երեխա են պահել, մի անգամ ասել է, թե օգնեք ինձ. Հենց հիմա ամբողջ օրը հորի նման կտտվում եմ, ո՞վ է ինձ օգնում. Ճիշտ են ասում, էլի, թե տղեն կնի կարավ, մայր բառը մոռացավ. Մայրիկ ջան, դրա մեջ ի՞նչ պատվան կա. Դուք չեք պատմում, որ հայրիկն ամեն ինչում օգնում է ձեզ. Հետո? Դե հիմա էլ Աշոտն է ինձ օգնում. Դրա մեջ ի՞նչ պատվան կա. Համեմատեց, հա, համեմատեց. Ոչ պատասխանի կպարտի, է? Ուրեմն ես իմ տղային իվանացելու իրավունք չունեմ, անպայման պիտի մեջ ընկնես. Ախր այնպիսի բաներ եք ասում, միթե դես ասում եմ, մայրիկ. Ապրես տղաս, շատ ապրես, այդպես խելոք նստի ու լծի, թե կինեն ոնց է նախատում ինձ. Նա պետք է ինձ սավարեցի, թե ես ինձ մեզ խոսեմ. Խնդրեմ, հիմա այլ օր թեմա. Վերջացնում, Հանա ջան, անհարմար է. Բա իհարկե, որ դու նրան չան ասես, նա էլի ինչ ուզել է բանի, ոչ հարգանք է մնացել, ոչ աղոր. Հիմա Նանան ջան, հիմա Գյուրք ջան, հիմա գալիս եմ Ասիս ջան, եվ այդ ամենը ծնողների մոտ, ու նայք քեզ, հա Աշոտ ջան, հա ցավը տանեմ. Ախր մայրիկ ջան, դրա մեջ ի՞նչ պատվան կա. Միթե, պատերի չէ, որ իրար հետ սիրով են խոսում. Լավ կլիներ, եթե ուրիշների նման ամբողջ օրը կգեինք իրար հետ, վիրավորեինք իրար, թունավորեինք մեր կյանքներ, ձեր կյանքներ. Իբր թե կյանք է մնացել, որ թունավորեք. Դե, հավայց իսկապես, մամ, ինչ է եղել, արժեք մի փոքր բանից պատմություն սարքել. Ինչ է եղել, մամ, ինչ ես ուզում? Ես ոչինչ չեմ ուզում. Ես ուզում եմ, որ դու կարողանաս տարբերել, թե ինչպես պետք է խոսես մորդ հետ և ինչպես կնոջդ հետ. Լավ, որ ջան եմ ասում, ինչ է լինում, մամ? Շատ բան, դու տղամարդես և տղամարդու պես պետք է խոսես. Ումից ես սովորել այդ քաղցր մեղցր լեզուն? Հայրիկից, մամ, նա քեզ ջանել է ասում, ցավը տանել է. Եվ եթե անկեղծ, ես ուրախ եմ, որ դու քամելաշխ եք, մամ. Գուցե նա իրավունք ունի, որ ասում է. Ես նրա համար 4 զավակ եմ բերել, պահել, մեծացրել, կրթության եմ տվել նրանց. Լավ համեմատություն գտար, շնորհակալ եմ. Դե, մամ, նանաշներ կբերի, կարծեմ դրա համար ժամանակ է պետք, չէ՞։ Հա, ուրեմն երբ կբերի, նոր կխոսեք. Հաս բերեցի, ով է տեսել, որ տանը հաս լինի, ուստի ես ուրը տել այն գործերն անի, տուն մաքրի, հավաքի, լվաց կանի. Ես չեմ մաքրում, որ թողեք ամեն ինչ հետ կանեմ, բայց հենց ավելը վերցնում եմ, խլում եք ձեռքիցս. Որովհետև դավ չես մաքրում, որովհետև գործիքիս հատ ես թողնում. Հենց ուզում եմ ճաշ եք։ Հա, հետ էր պատրաստ, որ դու ճաշը եփեի, միայն համից ինձ եք ձերի դուրս արեք կրծեք, էլի։ Լավ, դու ասա Աշոտ, ի՞նչ անեմ ես, բավական է, էլի, ես չեմ կարող, ես կտելադարն եմ ցավը տանեմ։ Էլի ցավը տանեմ։ Դե, դու էլ ինչ ես է անդա, ցավը տանեմ, ցավը տանեմ, ցավը ստանելու փոխարեն մի կրվ եք, էլի մի վիճեք։ Ասա, է ասա, բերանս չեմ կարողանում բացել։ Ախր Աշոտ ջան… Վերջացրու։ Չէ, ախր գիտես, որ օրվա մասին ասում։ Ասա, նրանց էր լինում, ավելի ցած դրեցի, ասեցի նրան, որ երեխան տակություն ունես։ Պա, իմ երեխաները տակություն չեն ունեցել, չեն հիվանդացել, իսկ ես քեզ նման կեսուր չեմ ունեցել, է, ամեն ինչ մեր մենակ եմ արել, այս ձեռքերով 4 երեխա եմ պահել։ 10 անգամ խնդրեցի, մայրիկ, 2 րոպեով, ասենի մոտ մնա, դեղատուն գնա։ Իսկ ինչու պետք է ես
ես հարցում եմ, ես ինչ եք ուզում ինձանից, ինչու եք թունավորում իմ կյանքը, դե բավական էլի, մարդ ուզում է գլուխ տալ ու փախի ձեզանից։ Դե հիմա խոսեք ինչքան ուզում եք։ Ասոտ ջան, ասոտ ջան, հակի դու մրսես, դուք ինձ մեջ չեք վարում, որ ես մրսեմ։ Ասոտ, çözesin.
Կարինեի եկած է։ Нету, да? Жаль. Ну когда? Бордо. Бордо Еваше. Тебе Бордо екини хмазе. Шахтан тире. Хорошо. Слава Богу. Поняли. Антикине. Кич мы шатахос керева. Բայց բնա շունի։ Hayır.
çe. Yüz ezi abili ağa kaskına. Ays mantı pek çe. Pek çe, pek çe. Loha. Loha? Loha seni laf çe. Az kasa tesar mi? Apis madam. Şu az kasa? Он понял меня, признал, что плохо. Теперь, дорогой Исаак Самбатович, скажите ему, чтоб он красил светло-зеленым цветом. Э? Скажите ему, чтоб он красил светло-зеленым цветом. А, сейчас возьму пальцем. Боже, это она обыстрит ему. Снова попробовать словарем, что ли? Аслан, вам гру хозяй каши. Мех, мех, шамели касни, корцы с камена. Лайца, милая, объясни ему, Барабка, чтоб он красил светло-зеленым цветом. Понятно. Разяши уста, эскуза два, казанаксы. Надежда Ивановна требует писаж Ирана. А советская? Хандруем ремлалысы. Найгиди аскинамчене.
Ահա, իսկ որ տղամարդը չի խաղում, զերամուսինը չի խաղում ինչ է։
Արձապես իմ բախտը չի վերում։ Հաջորդ ամսով աշխատավարձել եմ արդեն դարմել։ Ոչ, իմ ամուսին եմ։ Հեղ կնոջս մայրը մեզ հյուր էր եկել։ Մի խոսքով, հարակավարի ճանապարհ դրեցի։ Սպասեք, եթե իմ հանդուրժում է այդ բոլորը։ Ա, ինչ պիտի արի։ Ինչու է հաշտվում, ինչու չի բաժանվում։ Ես նրա երրորդ ամուսինն եմ, Գիգին։ Այո։ Չէ, գիտեք, դատավորն էր, մու արդեն եմ երբեմն սիրտը թեթևացնելու կարիք ես դու։ Ուրեմն, Գիգին, ձեր դատը երևի կնշանակեն… Գիտեք, եթե շատ եք ծանոթ բերնված, ուզեք ես հետո կամ… Չէ, ինչ եք ասում, ակարակի պես այս պահանջանի ոչ մի գործ չունեմ, ինձ անից է, բրան եմ պահանջում, տվեք ձեր այսանի մորը… Սպասվել եմ, մորաց… Շփոթել եմ, բաղը գտել եմ։ Ափսոս, ափսոս, Գիգին, բայց անպայման կմերենք, լսում եք, բնան է, Գիգին, լսում եք։ Ինչպես փախա, իհարկե այլևս չի գա, իմ այդ մասին ինչեր է պատմելու, ոչինչ, կարևորը, որ երեխաներն առանց գայլ չմնա, օգնեցի։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Լավ է, հարիս ձեզ։ Ես ձեզ մոտ… Գիտեմ, գիտեմ, ապա հարձանի համար եք եկել։ Որտեղ ես իմացաք։ Նա է զանգահարել, ասրել է։ Ո՞վ նա։ Ձեր գինը։ Այո։ Հանգստացեք, իսեր ասրել ինձ ոչ ոք չի զանգահարել, ես ինձ ձեզ չեմ եմ ճանաչում։ Այո։ Ներողություն։ Այսրով Սարգսյան, բա ինչպես իմացաք, որ ապա արձանի գործով եմ եկել։ Դա արդեն մասնագիտական է դասել։ Պարոն դատավոր, ես այլևս չեմ կարող, ես ուզում եմ բաժանվել իմ կնոջից։ Այո, դա արդեն հասկացա։ Եվ խնդրում եմ, միշտ համոզեք, ի վերջո, եթե ապա արձանի վերաբերյալ օրենք կա, ուրեմն մարդիկ իրավունք ունեն բաժանվելու, չէ։ Միան համայն իրավասի եք, իրարկ եմ։ Բան եք կան, որ հանդուրժել չի կարելի։ Եթե չես ուզում ոտնա արված լինել։ Սեզ փորձել եմ ոտնահարել։ Դե, խոսքը զգացմունքների մասին է։ Ես ամեն չեմ կարող… Անհավատարմությունը։ Ինչ անհավատարմություն։ Երեցեք, բայց դուք իմ կնոջը չեք ճանաչում։ Եվ ոչ ոք… Հանգստացեք, հանգստացեք, նստեք, ես ընդհանրապես եմ ասում։ Իսկ ես ընդհանրապես հետ լոգ չունեմ։ Ինքինը բարձր բարականության ձերքին է, բայց դա ոչինչ չի նշանակում։ Ես պետք է բաժանեմ նրանից։ Երեխաներ ունեք։ Այո, ունենք, բայց երեխաներն ինչ կապ ունեն։ Ես ամենից եմ վճարելու։ Դե, դա ձեր կամքից կախված չէ, ձեզ կստիպեմ վճարել։ Ինչու ստիպել, ես իմ կամքով եմ տալու։ Երեխաներն ինչու պիտի տուժեն իրենց մոր մեղքերի համար։ Մեղքեր։ Այդ սա արդեն հետաքրքիր է, լսում եմ ձեզ։ Պարոն դատավոր, գիտեք, մի քիչ դժվար է կողմնակի մարդուն պատմել այն… Ինչն է լավից հետո պետք է պատմեք ամբողջ դահլիճին, այո։ Չեղա, պարոն Սարգսյան, չեղա։ Դե լավ, նախ առանց իմ կամքը հարցնելու, կինս մի քանի օր առաջ մազերը հարդարել էր նոր ձևով։ Ինչ եք ասում։ Այո, բայց միայն դա չէ, անցյալով ընկերու հետ կինո էր գնացել։ Եթե դուք խնդրել էիք միասին գնալ, իսկ նա մերժել է, չէ։ Չէ, դե ինչ եք ասում, ես կինեն ժամանակ ունեմ։ Ավելին, իմանալով, որ ես ուզբեկական պլավ չեմ սիրում, կարծես դիտ մասնակցած մեկ այդ պլավն է եղում։ Ինչպիսի մարքեր են։ Եվ դուք հաստորեն քաղցած եք մնում, այո։ Չէ, ինձ համար ուրիշ ճաշ է եղում, բայց հարցը դա չէ, ինչու ուզբեկական պլավ եղում, իմանալով, որ ես ծանեց չեն կարող այդ դեմ լավում բրինձը։ Եվ ինչու է իմ երեխաներին սովորեցնում այդ ճաշին։
ondan eminim değil mi Larun? Biliyorum. Aysin ben işimese Larun. Aysin. Desnele baytaşı. Yes, gittim ben konkeres. İskele kame nasıl değil mi? Akıl Jakob çıp çıpas mı? Sağ ol bir şakir. Desnumek. İman yes, abeli sos galiba. Çöçü! Yes, sırf ki etrafta sıkıntılarımla kontrolüm. Havlisi, etçe, lukiz vahet numek. Etçe. Vays. Ves falan da. Çeçe, etçe. Falan da da bur, ne olsun aşkıdan ki asne? Kim var o patahı? Ayı falan da da bur. Ne olsun aşkıdan ki asne? Profete piti, oraya kesinlem kalis. Yemin kıtanı çilinu. Yes. Yes, hala garbu mu? Resim bak orada vereyim. Ve orada bekleyin. Kan tutuğum, harbalığım o. Haa, et o? Buramın aysanı baba kaçı. Asım ne? Korkusun aynı zamanı. Ye kuzumun buradası. Ah hayo. Yes, orası bir borcak koçu mu mesajlı seni? Bayız, sen cankeri zor kılıyın. Atkanı mı? İyi vücudu karşına kalmayın. İç? Yerse saç desle. Hayır. Yerse saç desle. Hayır. Sıkarmı ve barika vez. Aysamenin peki veş kapı. İç korkma kapı etkenden ağaçta biz peşe. Aysamet bu şanına kri. Artı Evropa'yı seven kansu. Ayaslanı var, temkına şevkala var. Tüm içe zaten üstüm çiğ ben o. Sasek vays. İç vays. Aysa bir mırttur. Buraya böyle duyar çanlık yeri. Neresi koyma zeytan ne? Duyun de, duyun de! İçeride de tüm çiğlamız. Müşteriz. Aymez! Ev kapalı şu şuyu ya şakı. Ağabey tüysan lan, ağabey tüysan bir bakasın. Oru varım şu ne? Zengiyle beraber gideceğiz hocamayla ki kostum indiğini gişenlerle de kostum. Ha, her tabağı olsa camı mı? Boş! Kınat camalar, kınat camalar! Uzun ekadan pırağı kastım, bekabe! Vur çarşımın nore! Uyuk meygamiz, ablaylar! Uyuk var ne yapım? Abimiz, o beni bu, tarz işlerinle ne? İno esas. Harap sarsın bu sova pekülüm, sova! Yenman tabi patahım, sevanım ben bandi ben. Abre şakak, noşşol koşu kapat birum, moda çiyasın bunlara evlenir. Harap sarsın bu hatta sahma pekülüm, yeter boş mu ya kaminsin hep çiğdan. Neresi? Biz duk inci çek var canım. Say yedir ort inisi. Bir barakam verenler aşkı, burçta bir barakam verenler aşkı yürüysün. Milyon çelal var. Benim yaşamın kısa artık bir ekran bile basırız. Taşkın aklına evgen bağımız. Ay zikir içer şarlığa kum. Kartı dur çekiliriz. Zerler bunu indireydi. Ay zikir. Biz bu asırma saçta size. Boş. Ay zamanın ve tele aşkları. Krak ve tepata sandan. Hep du etkilerine saçtınız. Duaş yok tesayo. Yes. Dumine bir vur duyo ve bir vur. Yes. Gitmem hemen onda. Ben daha para kayıt kayıt ne renk. Dur aysa bir vur. Tam bir şapes mi başa ver. Nasıl daha yemin. Yes usunu mu tatlı? Hiç mi tatlı? Sen var. Vatan sen de vur zavun var dur. Aysa bir vur dur. Ders kim gire? Vahin ki böyle. Afsos. Aysa daha var diye gire. Dur aysa. Ötesik olsanımız. Hep şimdi sizin adamınızda zeyre kayı doğrulu yapıyız. Çiğ ve patiyasını tereden içeriz azize. İç aras. Azizlerden uyuyak da ben vuracak.
անձնական վիճակ է, զոհերն ենք հաշվում։ Մարդ եք էլի մարդ, ինչ եք ուզում ինձանից։ Միթե սիրավում չունեմ աշխատանքից հետո մի քիչ հանգստանալու, մի կտոր հալալ հասուտելու։ Ինչ է պատահել, մամջան, ասա, լսում եմ, ինչից ես նեղացել։ Ես ես տանը վաղուց խոսելու իրավունք չունեմ, նրան հասնում։ Լավ, ինչ է պատահել, ասիկ։ Ոչ, ինչ է չի պատահել, Վահան։ Լավ, այսպես ոչինչ չի ստացվի, ստիպած ձեզ եմ հարցակննելու ազգագործների նման, ձեզանից մեկը թող մնա, մյուսը գնա արևասենյակ, ես ձայն կտա։ Ես շուտ, ո՞ւմ եմ ասում։ Այ մամջան, բա որ բան չի պատահել, էլ ինչի համար է այս ամբողջ պատմությունը։ Դերա, ասա Տղաջան, ես քեզ վատեմ պահել, մեծացրել, դասերակրել։ Դիրավ էլի մամջան, դու արել ես այն, ինչի երևի ոչ մեկ չէր կարող անել, իսկ նման տղա դասերակրելը դարդ է հերոսություն է։ Մի կարողանդի, ես հետ սովպես լավեմ պահել։ Հադե, դրանում ոչ մի կասկած։ Իսկ հիմա ինչու է ասկրիկին թուղ, թե ես երեխաների ոտ եմ պահում։ Այ մամջան, ինչպես կարող ես այդպես մտածել։ Նա է այդպես մտածում։ Լավ էլի, մամ։ Ես հապում եմ երեխային, ինքն է հապում է վրաս։ Իսկ ինքն ամբողջը չեմ քարչամ, չեմ քարչամ, չեմ քարչամ։ Պաշտպանում է հորը ներկայությամբ։ Իբր ինչ։ Երեսուն տարի սրմիջը կաղկած է եղել, պատուհանի, ովքի մեխից, դու հոն գիտես, առավոտյան տեսնեմ, վերցրեն տարի կաղել է լվասանի մոտ։ Դե լավ էլի մամջան, օգնեցի արդեն, դրանում ինչ կա, որ ես կա բարկանում ես։ Շատ բան կա, ամեն ինչ նրանից է սկսվում։ Իմ եղած ճաշել եմ ասել դուրը չեն գալիս։ Շատ մի խոտեսանում այնի։ Երեխաների համար ինքը առանձին է եղել։ Մի բան էլ որ ասում եմ, դիտում եմ հոգեն ու ժամերով չի խոսում։ Ինչու ես մայր չեմ, իրավունք չունեմ նրան դիտողություն անելու։ Նա ինձ զավակը չէ, ես նրան չեմ սիրում, ինչ է։ Որ իր համար որ վերարկու գնես իր, ես քեզ ասացի, ինչու ես գնում, ինչու քրոջդ համար էլ նորը չես վերցնում։ Այն մամջան, բայց նինելի համար անցյատարի չգնեցինք։ Դե ես ինչ իմանամ, նինեն ասում է, որ հիմա մոնան փոխել է, ինչ անեմ Տղաջան, արդեն նշանելու աղջիկ։ Ա, ուր է, է, ուր, նշանելու։ Այն դարին նրա խոսքերն են, ձեզ նեղություն է տալիս, հա։ Դե լավ էլի մամջան, կատակ արեցի։ Դա կատակ չի։ Է, մամ։ Այդպես եք մտածում։ Վահան ջան, Տղա ջան, որը հետ միավում են շատ դժվարություններ ենք, տարեն միջև մեծացրել ենք ձեզ։ Ու ես ինչ մանամ, թե մեզ ինչքան եմ են ասել։ Միթե մենք իրավունք չունենք այդ մի քանի օրը կամ տարի, անգիս նահորդով ապրելու։ Դե լավ էլի մամ ջան, դու կարել եք այն, ինչի երևի ոչ մի մեկ չէ կարող անել։ Ես չեմ ասում, թե մեկ թերություն չունենք, շատ անգամ եմ ներսրտվում, ինձ վրա էլ եմ պատկանում է, ասնեք է լավ աղջիկ է, բայց դե մենք էլ մեծացել ենք, նեղացել ենք, նյարդեր չեն մնացել, մանք ասել ենք, բայց դե իմ ասա ենք, մեզ նոր փոխել կլինի։ Ուրեմն մնում է հաշտվել ու համբերել, ճիշտ եմ որդին։ Ահա, բավոս մամջան, ճիշտ ես, լավ մամջան, արի դու գնա, ես աստիկ եք խոսեմ։ Անտարս չմանամ հետ ողել ես նրան, ուսում ես, նրան մանը չկա։ Ինչ իմ ազտով ես ասում, մամջան։ Լավ, դա ինչ անեմ, մայրիկին որ լսում է, մայրիկը մի անգամ այն ճիշտ է, դարում ինակ է, ինչու է ասկիրսել, մարպա այդ է,
հիսում կեզ լսել, ասա չան, ասա դսում եմ, ինչի համար ես տեղվել։ Անգերս ասեն պահանջան, չգիտեմ ինչ է պատահել, բայց ես չեմ կարողան ինձ հանգիստ գալ այս տանը։ Չեմ էլ կարող բացատրել, չգիտեմ ինչպես պահեն ինձ, ինչ հարում եմ իսկում է կեղծը, թե իբր խաղում է։ Իսկ դու էլ խաղա։ Չէ, լուր եմ ասում։ Դետես, երբ դու աշխատանքի ես գնում, ես եմ ուզում քեզ համար նախաճաշ պատրաստել, բայց մայրիկը միավորվում է, ասում է սա ինչ բան է, ամբողջ կյանքում ես եմ նրա նախաճաշը պատրաստել, չէ պատրաստում, ասում է իմ ինքը պետք է ճանապարհ իր ամուսնուն, բայց առանց նախաճաշիկը թողնեին Գևորգին։ Լավ է, Ազմ ջան, երկուսն էլ պատրաստ եկերի։ Մի դիտավիր, մարդ է, պանոսում աշխատելս երկում է մեկվել, նույնիսկ չզգալի, մեկը լսում է, որ սենյակում կարիին ասում է լինելի, այդ աղջիկն էլ չի լրջանում, ամբողջները ձերը գլուխ է լսում, լրում են, չեն երկում այլևս, հետրանից էլ է մեղանում, ասում է, մտքում մտի ինչ կա, որ ձայնը չի լսվում։ Լավ, Աստղ ջան, բայց ինչ ես նեղացել եմ, համբուրել եմ մեր աղջկան։ Որովհետև կարիին երեխտով դեպքերով հասել ուզում, ես նպատողություն արեցի երեխային, իսկ ինքը սկսեր համբուրել ու բերվել։ Պարզ է, պարզ է։ Քույրը քննությունից կտրվել էր, լաց էր լինում, գրկեցի, մխի քարեցի, ասում է Գևոր չինչ մյուս կարիկը հանձնեց, մայրիկն ասում է իհարկե դու բարձրագույն ունես, ոմանդը պետք է, որ երեխան կտրվել է։ Լավ, բարձրագույն չէ դեռ ինչ ես փոխել։ Լավ, բավական, բարո, չէ որ միթե միման սրտիչ մեղից էր կախված, կախնիք եմ գնել, կսրել եմ իմ ացարանի ոտ, բատ եմ արել, ասա։ Չէ, ասա ճանա, ոտ պրայն կան եմ հաշ չես արել, իր հուզ մի կանցում եմ, այս, դա, արի դու գնա, ես կմտասեմ։ Դա, այս չարել, դե մտացի պարող կնգիչ, մանական, ռոսով ասպար կնավ է մտացում, ինչ չանես, մայրիկին եմ լսում, մայրիկն է չիշտ, աստիկին եմ լսում, աստիկն է չիշտ, աստա դիտեմ, եթե հայրիկին լսեմ, նա բոլորիշ չիշտ կլինի, էլ կրոջս մասին չեմ խոսում, նա ուրիշ չիշտ է ու չիշտ, նա կարի չանեմ, արդյունքը, արդյունքը առաջը մայր է, որ ինձ հասնելով չկա, որովհետև երկու կողմերը դիջում են դրեով իրավունքում ինձ հասնելու, հասարկյան չէ, ճիշտ եմ, չէ, չէ, որ կողքից նայում եմ, ես էլ եմ ճիշտ։ Իսկ այսնվա դեր հանգիս նապահովեցին կարեն Ոսկանյանը։